Har ég er ekki sérlega rænbæs eins og bæs míst. Æsor ég veist ég ekki þérna að náttúrulega skasink mér æs ég er ekki sérlega útjúna. Ég mjast að bara áteng ég veist seng. Hær mér vor herginu sé sú pérlítsi amunko. Ég er sér arkaiutjúnko ég er sín gamko vor veist herginu sé vergrí. Æs hats mér hana bazor dú mez æsor. Ég tó mez æs bardis mér vor veist ég meg tónk mér ots bardabanats. Եմ մի դանիրս մեզի փորձություն այլ բրգյաս մեզի չարեն։ Զիկոյ արկայություն և զորություն և պարգ Հավիդյանը Սավիդենից ամեն։ Իմ աստություն, որ Իսուս դուր մեզ իմ աստություն, սպարիս որհել և խոսել և գործել առաջիկո համենայն ժամ, իչար խորրդոց իպանից և ի գործոց բրգյաս մեզ և ողորմիակո արարածոց և մեզ պազմամեղածս։ Ամեն։ Մեր աղոտքը շարնակենք սիրելներ 34-րդ Սամուսով։ Անդադար դերը պիտի օրտապանեմ, անոր օրտներկությունը շրտներուս վրա պիտի լա շարունակ։ Դերն է միակ բարձանքս, ես դիրոջ դիմեցի և աղոտքիս պատասխանեց, զիս ազատեց բոլոր վախերես։ Դիրոջ մոտեցեք, որպեսի ուրախությամբ ճարակայթեք և ուսախապ չէ գլդար պնավ։ Ճաշագեցեք և տեսեք, թե ինչ կան կաղցր է դերը, երանե անոր, որ դիրոջ կավավինի։ Հզորակույն մարդիկ նիսկ գարոտության և անոտության գրնան մատնվիլ, սագայն դիրոջ թիմողները հանիմը գարոտ բիդի չմնան։ Եգեք որդյակներ մդի գրել ինձի, և ես ձեզի սորվեցնեմ, թե ինչ է դիրոջ վախը։ Գուզես երկար գյանք ունենալ, գուզես պարոր օրեր տեսնել, լեզուտ չարախոսության մի ծարայեցներ, շրտներդ պնավ թող նենքություն չխոսին, հերու մնա չարիք եմ և պարիքր է, խաղաղություն գամեցիր և զայն հետաբնթե, դիրոջ աչկերը արդարներում վրա կհսկեն, ականչները միշտ պատրաստ են անոնց աղաչանքը լսելու։ Այս վստահությամբ մեր աղոտքը բարձրացնենք Աստված։ Ինչպիսին ալլան մեր բարակաները, ինչպիսի կացություններում մեջ է ալանցնինք, վստահություն ունենանք, որ դիրոջ աչկերը արդարներում վրա կհսկեն և ինք պատրաստ է ոչ միայն անոնց աղոտքը լսելու, այլ նաև պատրաստ է այդ աղոտքին պատասխան տալու։ Այսօր բոլորս անխդիր սիրելներ, բոլորս անխդիր այս կամ այն ձևով նեղության և դժվարության մեջ են։ Շատեր ֆիզիկական հիվանդություն, ուրիշներ դնդեսական դակնապ, ուրիշներ այլ և այլ իրավիճակներում մեջ են գանցնին, բայց ինչպիսին ալլան բարականները, պայմանները, ժամերն ու ժամանակները, վստահ ալլանք, որ դիրոջ աչկերը արդարներում վրա կհսկեն և ականչներն ալ պատրաստ են անոնց աղոտքները լսելու և պատասխանելու։ Այս վստահության հետևաբար եկեք, մենք շարունակենք։ Շարունակենք առանց ցանցրանալու, ինչպես պիտի հիշեցներ Քրիստոս, և պիտի հիշեցնե այսօր արմեզմը յուրականչունին, աղոթեցեք առանց ցանցրանալու։ Շարունակենք աղոթելը սիրելիներ, և երբ կսենք աղոթել չի նշանակել բարձրապես փարեր արտասանել, աղոթել կնշանակե հարաբերության մեջ ընկնել, աղոթել կնշանակե գավը պահել մեր և Աստծո միջև, աղոթել կնշանակե վստահել անոր, որուն աչքերը պատրաստ են հսկելու, ականչները պատրաստ են լսելու։ Աղոթենք, շարունակենք աղոթել, առանց ցանցրանալու։ Բայց Քրիստոս հստակորեն ամեն ինչ բարձեց իր աշակերտներուն և այսօր մեզ մեր յուրաքանչյուրին, թե ինչպիսի օրեր կսպասվին, ինչպիսի ժամանակներում մեջ ենք, բայց այդ բոլորը չեն հուսահատեցներ, երբ որ Տերը ինք իմ հովիվս է և ես պանիմը կարոտ պիտի չլան։
Տեսեք Սամոս 2-ն ինչ կսեր։ Ամենահզորակույն մարդիկ նիսկ ինչպիսի վիճակներում մեջ կտա։ Գարոդի, անոթության, իսկ մեր վարակային գարոդ պիտի չունենան։ Ինչու? Որով է դե թուն ինձի հերես։ Կուցուվը ու կավազանը ձիս կմխիտարեն։ Նույնիս մահան շուկի ծորի մեջալ բդդին չեմ վախտար։ Ինչու? Որ դե թուն ինձի հետես։ Սիրելի հետևաբար եկեք այս հավատքով, այս վստահությամբ մեր աղոթքը բարձրացնենք, մեր աղոթքը շարունակենք, որպեսզի Տերը ինք և ողորմի, և մխիտարե, և զորացնե, և ինչու չէ նաև մեզ պատրաստե այն վեսմը, որ արժանի լանք երնիքի արկայության։ Եկեք հետևաբար իր ողորմությունը խնդրենք, իր խաղաղությունը, աշխարհի մարդկության, բժշկությունը հիվանդաց, մխիտարությունը սկավորած, սեր միություն համերաշխությունը ընտանիքներում, իմաստություն երիտասարդներում։ Դերվոր միա Jesus.
Iisus, părghici, mes vor mia. Գտի մենք քեզով երկնամորհայր, մեր աղոթքը կբարձրացնենք վստահությամբ, հույսով, հավատքով, որ քո աչքերը դեն, որ կհսկեն արդարները, քո ականջները դեն, որ կլսեն անոնց աղոթքները, թող որ մեր աղոթքները, որպես խունգի նման, քո առջևդ բարձրանան, հաջելի և ընդունելի լինենք քեզ, ով երկնամորհայր։ Թուն որ քո սիրովդ և հոգածությամբդ կխնամես, կմխիթարես, կսկոպես, կբժշկես բոլոր քեզի թիմողները, քո այրական սիրովդ և հոգածությամբ է, որ գարաճնորդես արդարության ճամփեն, որպեսզի հասնին մինչև արկայություն։ Քո այրական սիրովդ և հոգածությամբ է, որ կխնամես յուրաքանչյուրը, յուրաքանչյուր արարած, այնինչ, որ քո խոսքովդ ստեղծվեցան, և այդ բոլորին բսակը եղող մարդ արարածը, որ քո պատկերովդ և նմանությամբդ ստեղծված, քո մեկ հատիկ զավակը չխնայեցիր, այլ ղրկեցիր աշխարհ, որպես այդ անգյալ, մոլորած, գործված մարդը պնդրե, գտնե, փրկե ու վերադարձնե քեզի։ Այսօր նույն դատնապներու մեջ ենք, մոլորած, շվարած, անմխիտար, հուսահատ, բայց այս բոլորով հանդերձ, վստահությամբ, հույսով և հավատքով քեզի գտիմենք, քեզի գտիմենք, որ դեր թուն ես մեր բարի հովիվը, թուն է, որ գարաշնորդես մեր քայլերը, քու խոսումիդ համացայն թուն մեզի հետ ես, նույնիսկ եթե եպեք մահվան շուքի ծորի մեջ ալ բդդինք, Եվ որդ է թում մեզի հետ ես ով գրնա մեզի հագրագրլա։ Ինչպիսինան են ու գան ու գրնան ալլալ նեղությունները, դժվարությունները, անոնք ոչինչ են կու պարքի թիմաց։ Անոնք ոչինչ են կու պատրաստած այդ հավիտենական գյանքի թիմաց։ ծավ ծնող են, դարաբեցնող են, հուսահատեցնող են, բայց ասվածային իմաստությամբ անոնք ոչինչ են։ Եվ որպեսի կարենանք այդ բոլորը հասկնալ ու ընփռնել և ընփոշնել, ահա վասիք մեր աղոթքը կբարձրացնենք և քեզ մեր իմաստություն կխնդրենք, որպեսի քո իմաստությամբդ մեզ առաջնորդես, որպես ես տայնը խորհինք, խոսինք և գործենք կու գամքի թամացեն։ Այս այդոգ աղոթեմ և կխնդրեմ, որ հիշես կու աղախինըտ, որ հարաչիկա երկու շաբթի օրը պիտի ենթարգվի վիրահատության։ Կխնդրեմ, որ համպերություն դա սիրեն, զորացն ու գամքի թամացեն է լան այդ որորը։ Նաև գաղոթեն բարակային մը համարը դալեգան սերմիության ամերաշկության։ Մեկ այլ ուղիշ բարակային մը համար հստագություն, մտկի հստագություն, որպեսի գարենա գոմնորոշվին, որպեսի գարենա նաև իր հավատքի իր վստահությունը կվրատ ամուր պահել։ Գաղոթեն նաև ով Վիետնամորհայր, բոլոր այն երեխաներուն համար, աշակերտներուն համար, որոնք պիտի վերսկսին իրենց դարեմուտը առաջիկա շաբթում։
Այս անորոշ պայմաններում մեջ շփոթեցուցիչ վիճակներում մեջ Թուն առաջնորդ է յուրաքանչյուր երեխայի քայլերը, իմաստություն շնորհ իրենց։ Բայց իրենք չարեն բոլոր տեսակի մոլորեցնող, մոլորեցուցիչ երևույթներն են։ Ինչպես ու միազին որդիդ, մեր պրչին Իսուս Քրիստոսի խոսքերն են, զգուշ եղեք, որ այս մանուկներն ոև մեկը չկայտապեցնեք։ Ուդեվ այդ մանուկները յուրականչուրը արժեք է, յուրականչուրը հոգի է եզի համար, կու պատկերովըդ և նմանությանպը տստեղծված, որն համար արյունը տապեցիր պրգելու համար։ Ի վերջո իմաստություն դուր նաև այս երդողության համար, որպեսի ինչ-որ պիտի լսենք, կարենանք հասկնալ այնպես մը, որ կու իմաստության կտլը, և կարենանք ընկոչնել այդ բոլորը, կարենալ մեր հոգևոր սնունդը ապահովել այդ բոլորեն։ Եվ պիտի փառավորենք ու կփառավորենք և միշտ պիտի փառավորենք ու Սուրբ Անունդ, Հայր, Որդի և Հոգի Սուրբ, այժմ և մինչև հավիտյանս, ամեն։ Բարի երեկո սիրուներ, ինչպես քիչ առաջ սկսեցավ, աղոթենք, միշտ աղոթենք, առանց ցանցրանալու աղոթենք, առանց դեղի տալու աղոթենք, առանց հուսահատության աղոթենք, ու մանավանդ չաղոթենք որպես փարերու հավաքածոնը, փարերու այսպես ամբողջությունը, միայն փարեր չարդասանենք, այլ իրավես մեր աղոթքները ըլլան Գրիգոր Նարեկացի նման աղոթողի, ի խորոց սրդի խոսք ընդ Աստուծո։ Մդերիմ է մդերիմի, հարազատ է հարազատի, մեր և Աստուծո միջև կապին։ Աղոթենք, և Քրիստոս պիտի թելադրեր այդպես, աղոթեցեք, արթուն եղեք, պատրաստ եղեք, աղոթեցեք, որպեսզի փորձության մեջ չինանք, աղոթեցեք, որպես այս օրերը կարճ լինեն, աղոթեցեք, որպեսզի ձեր հավատքի կյանքի մեջ հաստատում մնանք, այս բոլորը թելադրեց Քրիստոս, գիտնալով, որ կալիքը ինչպիսին է, որ մենք պիտի թիմավորենք ամենօր, ամենօր, օրը նոր, նորություններով, ցավերով, նեղություններով, դակնակներով, ուրախություններով, աջողություններով, իր բոլոր երեսներով է։ Բայց մանավանդ երբ նեղության և դժվարության մեջ ենք, առավել ևս, ոչ թե որպեսի խնդրենք Աստուծոյ, որ մեզ այս վիճակը դուրս բերե, այլ որպեսի նաև մեր հավատարմությունը, մեր գաբը, մեր մտերմությունը Աստուծո հետ ավելի զորանա, և ընդհակառակը ոչ թե երևույթները իրենք պատճառ դառնան, որ մեր այդ մտերմությունը այս կամ այն ձևով խաթարվի, այս կամ այն ձևով դգարանա, այս կամ այն ձևով, այսպես ասած, բաղի հեռանա իր արմե։ Ընդհակառակը այս նեղությունները և այս դժվարությունները երբ կարնենք իր թրագան երեսովը, թրագան վիճակովը անոր մեջ տեսնելու, որ մեր գաբ ավելի զորացնելու Աստուծո հետ, մեր մտերմությունը ավելի զորացնելու Աստուծո հետ, և ոչ թե հակառակ պատկերը։ Եվ անոր համար նաև արագած քիրքը իր ամբողջությամբ, որ եթե երբեք նույնիսկ 14-րդ գլուխն ենք հասած, և դա պիտի ավարտենք, եթե երբեք նույն միտքն է, որ մեզի կփոխանցեն, նույն միտքը, իմաստուն մարդուն ճամփան ինչպիսին գլա, հիմար մարդուն ճամփան ինչպիսին գլա, իմաստուն մարդուն համար ինչ կպատրաստվի, իմաստուն մարդը ինչ պիտի ճաշակե, ինչ պիտի վայելե այս երկրավորենը սկսյալ մինչև անթենականի, մինչև հավիտյանականի մեջ, և կամ անոր թիմաց հիմար մարդուն վիճակը այս երկրավոր կյանքի մեջ, եթե նույնիսկ ժամանակավորապես ուրախություն ալ ունենա այսպես ասած այդ մարդը, բայց և այնպես հետոն ինչ կսպասվի, ինչպես որ նաև իմաստուն մարդուն համար, իմաստուն մարդը չի նշանակել, որ շատ բարոր կյանք պիտի ապրի, հաճելի կամ հաջող կյանք, անվնաս կյանք, առանց հիվանդանալու կյանք պիտի ապրի, ընդհակառակը իմաստուն մարդն էլ պիտի թիմակրավի այդպիսի դժվարություններ, պիտի թեմ հանդիմանալ այդպիսի դացություններում մեջ ևս,
Բայց եւ այնպես իմաստուն մարդը, որը քիդե եւ կտեսնի հերուն քարիկը պատրաստվածը եւ ինչպես կտեսնե ոչ իր սովորական աչքերով, այն նույն իմաստությամբ, ինչ որ Աստված իրեն գշնորե, Մոսի բարակային շնորհեց, բայց որովհետեւ հիմա մարդն է, որ ինչպես արագացքի քանի մարիտներով գրկության կնով հիշեցուց եւ սավ, հիմա մարդն է, որ գանարքե խոստը, գանդեսե գծիծավի աչ խոսքին վրա, որ խոսքին վրա Աստու խոսքին, Աստու պատվերին, Աստու պատկամին, եւ իմաստուն մարդն է, որ ականջ կուտա, որ Աստված ինչպիսի բաներ է, որ կփոխանցի ինձ, ինչպիսի պատկամներ է, որ կուտա ինձ, թեգուզ եթե երբեք նեղության եւ դժվարության մեջ են գանձնիմ այսօր ես, բայց գիտեմ քալիկը, ինչպես Պողոս Արաքյալ Միդիեսե, մեր այս երկրավոր կյանքի ընթացքին գրած ունեցած նեղությունները, դժվարությունները, դարաբանները, եթե համեմատենք գշիրքի վրա դնեինք, քանի փարքին դիմաց բամը չեն ոչինչ են ինչու ոչինչ են որովհետև այնպիսի փարք մնե որ դու պատրաստվի այնպիսի քանիք մնե այնպիսի համիդենական կյանք մնե այո ոչ ոք տեսած է ոչ ոք լսած է ոչ մեկուն աչքը չի տեսած ոչ մեկուն ականջը չի լսած ոչ մեկուն մտքեն չի անցած բայց եւ այնպես ուրիշ բան չէ եթե ոչ ինչ դե որ մեզ կվստահեցնե Հիսուս Քրիստոսի հարությունը, որ գնշարակը եթե Հիսուս Քրիստոս հարություն արավ, այլևս մահմուր է քո խայտոցը, ուր է քո հաղթանակըդ, եւ այսօրվա մարդ արարածը ընդհանրապես, ինչպես բոլոր ժամանակներու ընթացքին, մարդ արարածը ընդհանրապես ինչ բան է գտակնաբի, մահվան դակնաբը գա, այսօր ինչու ասկան կվախնանք, համաճարակներեն ինչու կվախնանք այսօր, որովհետեւ համաճարակը իր այսպես արդյունքի հետևանքը կբերեք արձեք մահ հասկացողությունը եւ անոր համար զգուշավորություն ունենք անոր համար այդ վիճակի ենք մատնված որպեսզի հանկարծ չլինի երբ որ վարագվենք կամ վարագենք մեկնու մեկը հանկարծ ինչ տեղ ունենա մահը եւ այսօրվան աշխարհը ինչու բռնված է ոչ թե միայն խոսքի մեջ այսօրվան աշխարհը ամփոփ Թրված սկսիստ է միջև այսօր եւ դակամի միջև Քրիստոսի երկրորդ քարուստը աշխարհը նույն այդ վախով բռնված է։ Ինչի վախով? Մահվան սարսափովը, մահվան վախովը եւ անոր համար Պողոս Արաքյալ առաջի Կորինթացի նամակին 15-րդ գլխի մեջ կսե՝ «Մահ ուր է քո սարսափը, ուր է քո հայտոցը, ուր է քո հեղինակությունը, ուր է քո այդ պաշտպանությունը»։ Գլանվեցավ։ Ինչու՞, որովհետեւ Հիսուս Քրիստոս հարություն արավ։ Եվ այսօր այդ կան գվախտանք, համաճարակեն գվախտանք, COVID-19-ն գվախտանք, ու դարավին արաբեն եւս գվախցնեն, արաբեն եւս գվախցնեն, որովհետեւ մեզ արդեն ստրուգ են գետե, ավելի մեզ ստրկացնելու համար։ Բայց Պողոս Արաքյալը ասել է, մենք այլևս ստրուգ չենք։ Ու մենք այլևս ստրուգ չենք դառնալ, որովհետեւ ադենոկ ստրուգ էինք, մեղքին, չարին ու մահվան։ Եվ հիմա այլևս ստրուգ չենք, որովհետեւ Հիսուս Քրիստոս ազատագրեց մեզ։ Հիսուս Քրիստոս իր խաչելությամբ ազատագրեց մեզ մեր մեղքի ջիրաններեն, մեր մեղքի ստրուգներեն ազատագրեց իր մահվան, իր բադարակումով, իր արյան բեմումով, եւ անոն նաեւսի նոր կյանք բարգեւեց իր հարությամբ։ Հիմա այլևս ստրուգ չենք, այլ ազատ ենք։ Հիսուս Քրիստոսով ազատագրված ենք մենք այլևս սիրելներ։ Եվ արագած քիրքը գուկ այդ մեզ հիշեցնելու եւ ասելու համար խնդրեի իմաստությունը, որպեսզի նա քեզ սոր վեցնե, որ թեպի ուր գարաշնորթե քեզ, ըստ դուշ եղել որ չանարքես այդ խոսքը, չծիծաղես այդ խոսքին վրա, չանդեսես այդ խոսքը, որտեղ ամբողջ Աստվածուն Մադյանը, այս բարակային արագած քիրքը նույն միտքն է, որ կփոխանցեն։ Եվ այս բոլորը ուրիշ բան ցույց չեն տար, եթե ոչ Աստուծո սերը եւ ողորմությունը հանդեպ մարդ արարածին։ Աստուծո սերը, կուտը, ողորմությունը հանդեպ մարդ արարածին։ Դիտենք այսօրվան դրվածքը, դիտենք ինչ վիճակի մեջ է գանձի մարդը։ Խերճ, խերճ։ Խերճ վիճակի մեջ են գանձի մարդը։ Գյանք մնե որ պիտի ապրի դարաբանքով, հիվանդությամբ, թշպախտությամբ, դժվարությամբ, հուսալությամբ լեցում։ Այո, համեմատաբար մեկ այլ ուրիշ իմը
որ եթե միգուցե ավելի լավ թրվածքով, ավելի փառոր կյանքով մը, միգուցե, բայց ընդհանրապես ամբողջ թրվածքը ինչպիսին է, եթե ոչ հուսահատ վիճակ։ Հարուստն ալ հուսահատ է, աղքատը արդեն հուսահատ է, աղքատը հուսահատ է, որ չունի այլևս, հուսահատ վիճակ է։ Իսկ հարուստը հուսահատ է, որ իր ունեցածով հանդերձ երբ պահը կհասնի այդ մահվան թուրին դիմաց և այլևս ելքը չունի, իր ունեցած հարստությունը զինքի հետ չեն մնալ բերել։ Այս բոլորը խորքի մեջ քննադատության համար չեն, այլ այս բոլորը խորքի մեջ իրաբաշխություն, իրականություն մնեն, գյանքի թրված կնեն, որ մտածել Բուդդա այսօր մեզ մեր յուրաքանչյուրին, անխդիր բոլորիս, թիդելու այս գյանք հասկացողությունը որպես ինչպիսին, մեր գոյության պատճառը և մեր թերի ուր երկալու նպատակագետը մտածելու այդ բոլորի մասին։ Եվ մեր հույսը, մեր վստահությունը ինչ բանի վրա դնելու, Պողոս Առաքյալը գրեց է, եթե մենք մեր հույսը այս երկրավորին վրա դրանցենք, արարածներում մեջ ամենախեղճերն ենք։ Եթե մեր հույսը, վստահությունը այս երկրավոր, ժամանակավոր կյանքի վրա դրանցենք, ամենախեղճերն ենք։ Եթե մեր հույսը, մեր վստահությունը այս ժամանակավոր ուրախության, ժամանակավոր հարստության, ժամանակավոր հանգստության, ժամանակավոր առողջության վրա դրած ենք, ամենախեղճերն ենք։ Ահա թե ինչ կշարունակե ասելով Արագած գիրքի 14-րդ գլուխ 13-րդ համարին սկսյալ, երբ կխոսի ասելով ձիձաղելու ժամանակ մարդուս սիրտը դրդնություն կզգա։ Շարնակություն եք իմի չայլոց, անոն որոնք նոր կմիանան մեր այս սերդողության, Արագած գրքի 14-րդ գլուխ 13-րդ համարն ենք ասաց. Ուրախության ժամանակ, ձիձաղելու ժամանակ, մարդու սիրտը դրդնություն կզգա, և ուրախության վախճանը սուք է, դարնակ արդայելություն մնե, բայց նաև իրապաշտ է, իրականություն մգա այնտեղ։ Երբ պահ մսկսին ոչ իբրև դարացի փարացի արնելու, այլ խորքը թափանցելու և տեսնելու համար այդ փարելու ետին ինչ ունի մեզի փոխանցելիք, Արագակիրը, Արագած գրքի հեղինակը և այս բարակային իմաստությունը, որ ուրիշ մեկը չէ, թե ոչ նույնիկը Հիսուս Քրիստոս, Արարիչը, Ստեղծիչը, իր պատկաններն են խորքի մեջ, այս բոլորը, որ կփոխանցեն մարդ արարածին, այսօր ինձի և քեզի մեզ բոլորիս։ Եվ տեսեք ինչ կսե, ձիձաղելու ժամանակ մարդու սրտի մեջ դրդնություն կա։ Ինչպես կնա ձիձաղելու ժամանակ մարդու սրտի մեջ դրդնությունը լա։ Ինչպես կնա ուրախության ավարտը, ուրախության վախճանը սուքը լա։ Այս բոլորը գենտատրեն և ասել ուզեն սիրելներ, որ այդ ուրախությունը և այդ ձիձաղը, որ ունինք, նախ չի նշանակե, որ ձիձաղ պետք չէ ունենանք, չի նշանակե, որ ուրախություն պետք չէ ունենանք կամ ուրախ պետք չէ ունենանք, սխալ չհասկանանք, այնպես չէ, որ հաճախ այնպես կբացատրվի, որ Աստված մեզ ստեղծած է, որպեսզի դխուր դրդում կյանք մահապին, ոչ, ընդհակառակը Պողոս Առաքյալը հստակ ունենք ներկայացնի, այնպես է, ուրախացողներուն են ուրախացեք, դրդմողներուն են դխրեցեք, դրդմեցեք, սկավորներուն են նաև սկացեք, լացողներուն են լացեք, խնդացողներուն են խնդացեք։ Եթե իմ հանչել արգին ուրախության արիտ է, պետք է, որ ուրախանանք, դրդմության արիտ է, պետք է, որ դրդմինք, բայց այստեղ ասել գուզես երներ, որ այդ դրդմությունը և այդ ուրախությունը նպատակագետը չլան միայն այսօր մեզ մեր յուրաքանչյուրին, այլ անոնք բարձ այս միջոցները լան մեզ հասցնելու ճշմարիտ ուրախության, որտեղ որքանակ մենք այսօր ուրախ ենք, ուրախ դրամատության մեջ ենք, բամը օրինակ վերցնենք, այսօր դեղ մնենք հրավիրված և ուրախ մտնոլորդ մնե, հանգարս թերպմը որ կպատահի, այդ ամբողջ ուրախությունը կարծեք փուլ կուկա, կգործանի, այսօր ժամերով ուրախ պահեր կանցնեի, դուն վերադարձին արգած մնե, որ դեմի ունենա, կարծեք այդ ամբողջ ուրախությունը մեզ մեկ կխլվի, մեզ մեկ կհապշտակվի, ուր մնաց այդ ուրախությունը, ինչպիսի ուրախության մասին է դեպատ պարխոսքը։
Եվ եթե մաբար այնպեսի ուրախությունը փդրենք գտնենք, այնպեսի ուրախությունը խնդրենք, որ նույնիսկ եթե երբեք արգացն արբադահի, նույնիսկ եթե երբեք թերն արբադահի, չի նշանակել, որ մենք անդարբեր ենք, այլ կնշանակե գարելություն ունենք, շնոր կներդված հաղթահարելու այդ բոլորը. Եվ տեսեք, ներքին ուրախությունը կգտնան ունենալ. Որ ոչ ոք կգտնան ես մեխելել, ինչպես Քրիստոս գիտես է հարստության մասին. Տիզեցեք այնպիսի հարստությունը, որ ոչ ցեցը, ոչ փողը, ոչ ապականությունը կգտնան մոտենալ փողնալու, հափշտակելու կամ ապականելու համար. Նույնպես այդ ուրախության բարակային, իսկ այստեղ նաև գա ուրիշ երկրորդ երեսմը, այդ ուրախությունը, որ եթե երբեք հանկարծ մեղքին պատճառած ուրախությունն է, մեղքին պատճառած ձիծաղն է, ապա նաև այս անգամ իմ ենթակետացությանս մեջ, իմ այսպես ասած խիղճ հասկացողությանս մեջ, այնտեղ նաև դրտմություն մը գա, այնտեղ նաև ավարտը սուք է, պիտի սկամ, պիտի լամ, ինչին համար, մեղքին պատճառած հետևանքին, որ այս պարակային մահ է, ժամանակավորապես ես ուրախացուցիս, ժամանակավորապես ձիծաղեցա ես, ժամանակավորապես վայելք ունեցա ես, ավարտին սակայն։ Տեսեք, արագած քիրքը իր դալիկ իմաստությամբը մեր առջև գտնե, որ մեր դեսողությունը միայն չլա այնքան որքան որ գտեսնենք մեր սովորական ֆիզիկական աչքերովը, այլ դանու մեզի կարողությունը, որ անթինը տեսնելու, քալիքը տեսնելու, որտեղ հաճախ մենք շատ չենք հետաքրքրված քալիքով, քալիքը սելով կնշանակի հավիտենական կյանքով, այո, միգուցե քալիքով հետաքրքրված ենք, քան ամիս, մյուս ամիս, քան տարի, մյուս տարի, քանի տարիներ հետո, այն ինչ որ կապված է մեր առօրյա կյանքին հետ, առօրյա աշխատանքին հետ, ծրագրին հետ, բայց շատ չենք հետաքրքրված քալիքին, որ հավիտենական կյանքն է, որ այս մահվան փոսեն հետոն է, չենք գիտեր, եթե չենք գիտեր ինչ մտահոգվին, ինչ հետաքրքրվին անով, բայց արագած կիրքը ուկայ լսե տեսեք, եթե ձիծաղա մեր մեջ, բայց անդին դրտմություն մտա, եվ այդ ձիծաղը նայած ինչ բանի պատճառով ձիծաղ էր, ինչ բանի արդյունքներ, ինչ բանի հետևանքներ այդ ձիծաղը, եթե մեղքինն է, ինքնապերաբար արդեն մեջը սկսեցի դրտմությունը. Եթե մեղքինն է այդ ուրախության ավարտը գիտի լա սուկը, բայց եթե երբեք այդ ուրախությունը, այդ ձիծաղը Քրիստոսով է, Աստծո ներկայությամբ է, նույնիսկ եթե դժվարության և նեղության մեջ ենալ անցնիմ ես, ունենամ ուրախությունը. Եվ անորամը Պողոս Առաքյալ գիտեսե, շատեր մեզ դխուր կգարձեն, բայց մենք շատերուս սրտերը ուրախացնենք, և ինչով ուրախացնենք, այսօր փորոր սալ ուրախանալու առիթներ կփնտրենք սրտերներ, չէ՞, ուրախ առիթով, այս ուրախ առիթով կփնտրենք ինչ առիթներ կան, որ մեզ ուրախացնեն, բարեկամներու հետ ընդլալու, ընկերներու հետ ընդլալու, հարսանիքի ընդլալու, մկրտության, ինչ-որ առիթներ են, դարեթարցներ են, դոներ են, անբարակոչություններ են, առիթներ են, չէ՞, որ մեզ ուրախացնեն, շատ ավեք, բայց նաև փորձենք փնտրենք, զննենք, քննենք, փնտրենք, որ այդ ուրախությունը ինչպիսի ուրախություն է, ժամանակավոր, որ թե ուզ եթե երբեք թեպ կալ չպատահի, օրեր իրենք կբերեն այնպես մը, որ մորացության կամ այդ իր ազդեցությունը սկսի այլևս կորսնցնելու, և կամ ուրախությունը, որ ժամանակի հետ կապված չէ, ուրախությունը, որ կացությանց և պայմաններու հետ կապված չէ, ուրախությունը, որ ոչ ոք կնախլել, այլ ուրախությունը, որ նաև կթարնա փոխանցիկ, փոխանցելու ուրիշին, ինչպես Առաքյալը գիտես է, դխուր կգարձեն մեզ, բայց մենք շատերուս սրտերը ուրախացանենք, այդ ուրախության մասին մտածենք, այդ ուրախությունը խնդրենք, այդ ուրախությունը փնտրենք, և այդ ուրախության ուրը թագենք, և պիտի բացվի մեզ։ Ավականած մարդը իր ճամփաներու բդուղեն, իսկ բարի մարդը իր գործերու բդուղեն կգշտանա։ Բացատրությունը մեկին հստակ, որ ամբարիշ մարդը, և ավելի ճիշտ այսպես, եթե գուզենք պատկերացնել կամ բացատրություն ունենալ,
որ ժողովրդային բացատրությամբ կսեն, ինչ որ գցանես, պիտի հնցես։ Եվ ամեն մեկ ձար իր բդուղեն կճանցվի և իր բդուղի ճաշակումը գա ինքնաբերաբար։ Եվ այստեղ այլ ասել կուզի, ամբարիշտ մարդը իր կյանքի, իր ճամփաներեն և կյանք ճամփաներ հասկացողությունը փոխատարձ հասկացողությունն է, որ ասել կուզի, իր ապրելակերպը ինչպես ապրեցավ, այդպես էլ իր բդուղը պիտի ունենա։ Բարի մարդը ինչպիսի կյանք ապրեցավ, այդպիսի բդուղը պիտի ունենա։ Ուր հաջող նաև այստեղ վտանգը, այսպես ասած, այն արտահայտության, որ հաճախ ասենք, լավ ապրեցանք, ինչու քեշ երևույթներու կհանդիպինք։ Լավ համեմատենք սիրելիներ, լավ ապրեցանքի այդ չափանիշները ինչ են։ Այդ չափանիշները որու համեմատ են։ Եվ եթե եթե իրապես լավ ապրեցանք, բայց ամթին ինչ-ինչ դեղություններու և դժվարություններու մեջ են, եթե նույնիսկ անցանք, այս անգամ մեկ այլ երեսը զննենք, կննենք և հարցնենք, ամենայն անգերծությամբ սորվելու նպատակով, որ այդ բոլորին մեջ են արդյոք ինչ ունենք մենք սորվելիք։ Եվ աստվածաշնչական անձերը, անհատները, թեպքերը այդ լավագույն օրինակն են քաղելու թասեր, տեսնելու համար, թե իրապես այս անձը լավ անցման լալով հանդերձ ինչու նեղություններ ունեցավ և կամ հակառակը։ Լավ անցմը իր լավ բտուղներեն, ամբարիշ մարդը իր ամբարիշ կյանքի ընթացքի բտուղներեն։ Եվ անորամարալ տեսեք, Աստվածաշունչ Մատթեան արդենում որպես մեկ ամբողջական կիրքը, բադումը, որ խորքի մեջ ուրիշ բան չէ, եթե ոչ իմ պատմությունս, քո պատմությունդ, մարդ արարածի պատմության կիրքն է։ Եվ առավել ևս իմ և իմ արարիչիս միջև եղած գաբին հարաբերության, մդերության, հարազատության կամ այդ նույն գաբի խզման պատմության կիրքն է։ Եվ նաև ի վերջո այն կիրքն է, որ ուզե վերահաստատել այդ գաբը իմ և արարիչիս միջև, այն գամուրջով, գամուրջ, որ շինգեցավ փայդով, և այս պարական այդ փայդը նույն խաչափայդն է, որում վրա խաչվեցավ Հիսուս Քրիստոս։ Անդունդմն է, որ երկու ձայրերը լերներ կան, որոնք իրարու պետք է միանան կամրջրին։ Եվ ինչպիսի կամրջմն է պետք, խաչափայդ ինքը դարձավ այդ կամրջը։ Եվ այստեղ տեսեք հիշեցումն է, որ գնե։ Եթե ամբարիշ կյանք կապրինք սիրելիներ, բարձ հստակ, անխուսափելի է հետևանքը, որ քաղելու մեր կյանքի ընթացքի բտուղները։ Եթե բարի կյանք կապրինք, Աստծո կամքին համացան կապրինք, Աստծո երկյուղով կապրինք, վստահ ենք քաղելու մեր բտուղը։ 15-րդ համարը գսե, միամիտ մարդը ամեն խոսքի կհավատա, բայց իմաստունը իր քայլերը կքննե։ Հետաքրական արդարություն է, որ միամիտ մարդը գսե ամեն խոսքի կհավատա, այստեղ նախ սկուշ պետք է լան միամիտ բարի գործածության, որտեղ ասկի առաջա կամ մեկ այլ ուրիշ առիթոմը Հիսուս Քրիստոս ավետարանիչներում մեջ պիտի սե և իր աշակերտները քարոզության պիտի ղրգեր, գսե այսպիսին եղեք օձերով ես խորաքեթ, աղավնիներով ես միամիտ։ Միամտությունը իր քրափարյան տեսակի մեջ կնշանակի մեկ միտք ունեցող։ Այսպես սակայն միամտությունը կնշանակի է, մարդի ինչ որ կխոսին, այդ բոլոր խոսածներուն ոչ թե միայն ականջ կուտա, այնև այդ խոսածներն էլ կհավատա, հալած յուղի պես այսպեսած կգլլե, այնպես ինչպես որ կան։ Եվ սակայն տեսեք ինչ կսե հաջորդող նախատասությունը, սակայն իմաստուն մարդը ամեն ինչ կքննե։ Առակյալը նույնը մի դեսեր, Հովանես առակյալ իր ընդառական նամակի մեջ։ Ամեն ինչ կսես զննեցեք, քննեցեք, հետո բարիին դարձեցեք։ Այնպես ինչպես նաև քործ առակելոց գրքի մեջ մեզի կներկայացվի Պողոս առակյալի ճամփորդությունը տարբեր շրջաններ այցելած, և երբ Արիթոմը գսե Եփեսոս կհանդիպի, Եփեսոս կայցել է, կքարոզյան ուսավետարանը, հետաքրական օրենք քործ առակելոց գրքի կներկայացնե մեզի այսպես. Եվ Եփեսոսի երեցները պատասխանում մարդիկ, երբ լսեցին գսե Պողոս առակյալի քարոզությունը, ամիջավես չընդունեցին, ամիջավես չսին, շատ շնորհակալ ենք Պողոս, ինչ լավ քարոզեցիր, ինչ լավ խոսեցար, ընդնականակ էր, որ ձարակելոց կիրկը կներկայացնե, ասելով, Եվանո կիրքերը բացին,
ըստուքեցին, զննեցին, քննեցին Բողոս Արաքյալի խոսքերը համեմատելով այս քրկերուն հետ։ Եվ դեսեք այստեղ ինչ կսե, ըսկուշ եղի կսե, եթե միամտություն ունիս ամեն խոսքը սպասներուն հավատալու, միջա կսե իմաստուն մարդը այդ խոսքերը կքննե և կզննե։ Եվ այսօր ինչպիսի վիճակը մեջ կավրի մարդկությունը սիրելեղ, այսօր ամեն մեկ կլուղ է ծայն մգել է, չէ, այդպես է արդայությունը։ Ամեն մեկ կլուղ է ծայն մգել է։ Եվ եթե մենք միամիտ ենք, եւ այս բարակային միամտությունը Քրիստոսի բացառությամբ կնշագրի մեկ միտք ունենալու, հստակ միտք ունենալու մեր հավատալիքի, մեր սկզբունքներուն, իսկ այստեղ այս միամտության բարակային այստեղ կնշանակե, ով ինչ կսե անոր ական չտալու։ Տարբերությունը այդ է, նույնը միգուցե օգտագործվի որպես բարի օգտագործում, բայց իր տարբեր բնորոշումով, իր տարբեր այսպես ասած նշանակությամբ իմաստով։ Եվ եթե համար այսօր ակնհապինք մենք այսի ժամանակահատվածի մեջ, հազար տեսակի ուսուցման և անակներ, հազար տեսակի բացատրություններ, և հոգևոր կյանքի վերաբերյալ, և առօրյա կյանքի վերաբերյալ, և այսօրվան համաճարակի վերաբերյալ, ուր այդ բոլորը, եթե միամտությամբ կառնենք, գմոլորեցնեն, գշփոթեցնեն։ Եվ հատոր համար Քրիստոս իր աշակերտներում միտես է, զգուշ եղեք, չը մոլորիք, ձեզի սկիզմեն այս բոլորը սվեցա, ձեր մտքերում էչ պահեցեք, վեր արդատրեցեք, հիշեցեք, թե ինչ ըսի ձեզի, ինչ արիտով ինչ ըսի, եւ երբ ես երթամ գսե Սուրբ Հոգին ղրկեմ, Սուրբ Հոգին ձեզ պիտի հիշեցնե, ձեզ պիտի մխիտարե, պիտի սորվեցնե, որպեսզի ամուր դարճակ միամիտ ըլլան այդ իմաստով, միամիտ ըլլան այդ իմաստով, մեկ միտք ունենալու, որտեղ նաև երմիտ մարդը գսե Հակոբոս Արաքյալ, գնմանի այն երեքին, որ հովերեն գտարու բերի, հովուր, որ չէ այդ կողմ գթարնա, եւ ադիկա այլևս միամտություն չեղավ, հազար միտքի վրա, ով ինչ կսե ականջ կտանք, ամեն ասածներում կհավատանք, եւ սակայն կսե իմաստուն մարդը գզննե, գտնե, եւ ինչով զննե, գտնե, ինչ բանի է համեմատե, Աստծո խոսքին հետ, ինչպես Եփեսոսի երեսները լինի, Բողոս Արաքյալը քարոզեց, բայց իրենք ստուգեցին, որ այդ խոսքերը ճիշտ էին կամ ոչ, այսօր լուրեր են, դարբեր-դարբեր միջոցներ են, հեռադեսիլ են, ցայնասփյուռ են, ռադիո են, TV են, ուր գե որ ուզեք, դարբեր-դարբեր աղբյուրներ, ինչեր լսեն, զննենք, կննենք, Աստված ինքը ինչ կսե, ամեն ասածի կհավատանք, բայց երբ հարցը կվերաբերի Աստծո խոսքին, կսկսիք կասկածի, կսկսիք հարցատուններ անել, կսկսիք լուսացանի տակ առնել այս խոսքը, այս նախատասությունը, այս խարը, բայց երբ իմաստությամբ կարաշնորդվինք, վստահանք, վստահանք, որ ինք գիտե ուր, ինչ, երբ դալում ես մեր յուրականչուրին, ուղղությունը ստանում ապրելու իր կամքին համաձայն, եւ չմոլորեցնել, չմոլորելու, որտեղ պիտի ելան այնպիսիներ, որոնք պիտի մոլորեցնեն, եւ որպես չմոլորինք, ինչ պետք են ենք, զննենք, կնենք, ով է զննող կնողը, իմաստուն մարդը, ով է իմաստուն մարդը, ան, որուն իմաստություն դրված է, եւ այդ իմաստությունը ինչն է, որ դրված է, այսինքն Հիսուս Քրիստոսով ապրող, քալող, շնչող, մտածող, խորհող, խոսող, գործող մարդը։ 16-րդ համար իմաստունը կվախնա ու ճարութենը կփախչի, բայց անմիտը կհպարտանա ու հանձնաբաստան կլա։ Իմաստուն մարդը կվախնա եւ ճարեգին կփախչի։ Քիչ առաջ կարդացինք սիրելիներ Սամոս 34, Դավիթ Մարգարեն գսե, եւ ես քեզի սորվեցնեմ, գսե, ինչ է տիրոջ վախ, վախնան, ինչ վախնան։ Քիչ առաջ արդ խոսվեցավ այդ վախի մասին, այսօր մարդ արարածը վախի մեջ է, եւ ինչի վախ ունի, ինչի սարսափ ունի, մահվան վախ ունի։ Եվ այստեղ նաեւ իմաստունը կվախնա ինչեն, իմաստունը չի վախնա մահեն,
իմաստունը գվախնա, վախնա այն իմաստով, որ զգուշավորություն ունի, որ այն մեղքը, որ ինք եթե միտի առաջնորդվի, այդ մեղքը իրեն համար ինչ կպերե, անոր հետավանքը ինչ կլլա։ Դիրոջ վախնանգը, դիրոջ վախը, դիրոջ երկյուղը Դավիթ Մարգարեին գսե, ես քեզ սորվեցնեմ, գսե ինչ է դիրոջ վախը, դիրոջ վախը կնշանակե գուզես փառոր կյանք ապրիլ, գուզես երկար կյանք ապրիլ, չարութենը հերուգեցիր, շրտները ստախոսության մի օգտագործեր, նենգությամբ մի խոսիր, այդ է դիրոջ վախը, ոչ թե սարսափին է, աղութողի մատնվին է։ Դեզ եք քիչ եթե մտածենք, այդ վախ հասկացողությունը, որ մահվան վախն է եթե, իմաստուն մարդ այլևս չի վախնար մահ է, որտեղ ինք այդ իմաստության Հիսուս Քրիստոսով գիտե, որ այդ հարության հույս ունի, բայց ինքը կմախնա այդ չարեն և անոր համար չարեն է, որ կպախչի, որտեղ այդ չարը զինք պիտի տանի թեպի գործանում, գործանում, ոչ թե մահ, մահ արդեն ինչն է, հարություն առած այդ վիճակը, եթե մեկ Հիսուս Քրիստոսով եղած է, բայց մյուսի պարակային գործանումն է, աստուծմե հերացումն է, ադոր համար է, որ այդ իմաստուն մարդը գպաղջի չարիքեն, բայց կսե ամպարիշտ մարդը առավել եվս կհպարդանա, և ամեն ինչ իրանցին վերակրելով հանցնավաստան գրլակսե, և ինձ ինձ կներգայացին է այնպես մը, որ սական ավարդ է ինչ է անով, գործանում, աստուծմե հերացում, խավար, ագրանելու կրճտում և լաց, ինչպես պիտի ներգայացնեն Քրիստոս, այդ հարսանիքը, որ գարգս է մարդմը, որ թուրս տրվեցավ, ուր խավար, լաց և ագրանելու կրճտում, որովհետև հարսանիքի հատուկ ըզգեստ չէր հակած, և ինչ էր այդ ըզգեստը, բարձ սովորական ըզգեստի մասին չէ խոսքը սրանար, այլ այն ըզգեստը, որ մարդուս նգարակիրն է, այն ըզգեստը, որ ու մասին Բողոս Անոքյալս է, հանեցեք ձեր վրային հին մարդը, հանեցեք, և անոր վրա հակեք նոր մարդը, ձեր վրա դրեք նոր մարդը, Հիսուս Քրիստոսով նորոգված մարդը։ Եվ երբ այս սևով գաբրին, մեղկեն հերու, չարիկեն հերու, որպեսի փարոր կյանք ունենանք, երկար կյանք ունենանք, փարորը երկրավոր կյանք են ասեսյան, սակայն թե մի հավիտենականության կացով, երկար կյանքը ոչ անպայմանորեն երկար կյանքը երկրավորի իմաստով, այլ հավիտենականության մեջ։ 17-րդ համար շուտ պարգացողը հիմարություն գնե, իսկ իմաստուն մարդը գհամբերե։ Այսօր բոլորսը այդ համբերության գարիք ունինք, բետն ու անհրաժեշտությունը, շուտ կփորփոքինք, չղաքրքիրենք, մեր ուզած անմիջապես չլար գնեղվինք, կփորփոքինք, և երբ այդ պարգության մեջ ենք, այդ պարգությունը նաև արի չդարմեսի, որ առողջ մտածենք, և հետևաբար ինչ գնենք, այդ պարգության մեջ հիմարություն գնենք, այսինքն բաներ գնենք, որոնք պետք չէ գնենք։ Եվ բոլորս անխդիր, անխդիր բոլորս այսօր գարիք ունինք։ Եվ վիճակները մեզ տրած են այնպիսի պայմաններ ուտակ, թե անհանդուրժող ենք, համբերություն չունինք, գարջ ծած է գած է գատ համբերություն գոչվածը, մորնալով սակայն, որ Քրիստոս իր ուսուցումներու մեջ պիտես է, ով որ մինչև վերջ համբեր է, ան է, որ պիտի ապրի կյանքը ունենա, որ համբեր է սե, իսկ բարնա գեցե, ով որ մինչև վերջ համբեր է, համբերություն իր բոլոր երեսներում մեջ սիրեն էր, որտեղ վարագյալը նաև լիսե համբերությունեն ինչ գծնի նաև, դողունություն, դողունությունեն հույս, հույսեն հավատք հավատքեն սեր, համբերություն, այսօր չունինք, համարամա խնդրենք Աստծո մեն, հաճախ ասենք, ինչ պիտի խնդրենք, ինչ էր ունինք խնդրելիք Աստուծո մեր սիրելիք, ինչ էր ունինք, համբերություն ունինք խնդրելիք, սեր ունինք խնդրելիք, ազնվություն ունինք խնդրելիք, փառություն ունինք խնդրելիք, համատք ունինք խնդրելիք, ինչ էր ունինք խնդրելիք,
Հաջորդ բաբանցին եւ եւ աղոտքի նստին կսենք է ինչ մի աղոտ են ինչ են դա աղոտելիք աղոտքի ինչպիսի նյութեր կան ինչպիսի նկարակրանքի ձև ունեմ ես որոնք պետք է փոխվին ամեն օր պետք է փոխվին հանգարս դեսեք որ համբերությունս գարջ է ամիջավես կփորփոքին եւ այդ փորփոքումի մեջ դեսեք ինչ է տեղի ունենա այնպիսի բաներ գնել որ ու հերոսական զղջալը իմաստ արժեք կրնա չունենալ Ոտե բադահելիկը բադահեցա։ Եվ անորոշ դեսեք իմաստուն մարդը, իմաստություն խնդրենք, որպեսզի այդ իմաստության հետ նաև մեզի դրվի համբերությունը, այդ համբերության հետ նաև մեզի դրվի նաև առողջ մտածելու եղանակը, այդ համբերությունը եթե նեղության եւ դժվարության մեջ են, այդ համբերությունը ձգնի նաև դոգունությունը, պատերազմը մղելու դոգունությունը, փարի պատերազմը, հավատքի պատերազմը, ինչպես արաքյալը իր եսե, ամեն օր պատերազմի մեջ ենք մենք։ Ամեն օր պատերազմի մեջ ենք մենք։ Հացի տակտավեն, ճուրի տակտավեն, առողջության տակտավեն, ընկերության տակտավեն, դնդեսական տակտավեն, ամեն օր տակտապներ դան։ Եվ ամեն մեկ տակտապ մեր առջև դնի նոր պատերազմի թուրմը, նոր պատերազմի թաշտը։ Եվ այդ համբերությունը եթե ճունինք, ինչպիսի դոգունություն պետք է ունենանք։ Դոգունությունը չենք ունենալ։ Եթե բավական ինչպես պատերազմը պիտի մղենք, արդեն մարդաված ենք։ Եվ առա խնդրենք Աստուծմե, խնդրենք Աստուծմե, որ իմաստություն դամեզի, համբերությունը դամեզի, որպես գարնանք մենք հասնին, ֆոն ուր որ պիտի հասնինք, հավիտենական կյանք։ Անխոհենները անմտություն կժարանքեն, բայց իմաստունները գիտությամբ կբսակվին։ Անխոհեմ, խոհեմի հագարակ, եւ խոհեմ մարդն է, որ իմաստությամբ կմտածի իմաստությամբ, կշարժի իմաստությամբ, կխոսի, կխորի եւ կստանի կգործի։ Իսկ անխոհեմ մարդը ուրիշ ինչ պիտի ժառանգի։ Եթե ոչ անմտություն, ինչ ծեր պիտի ծկե, եթե ոչ անմտություն։ Բայց իմաստուն մարդը գիտությամբ կվսակվի։ Եվ ինչ գիտությամբ, ոչ աշխարհի գիտությամբ, այլ Աստված ճանաչողությամբ։ Աստծո գամքը գիտնալու Եվ առող գմսակնին, ոդև այդ բոլորը իմ արջերս ավելի հստակ կթրվին, ավելի հստակ գբարս, բարս, բարս որենք դեսնեմ, որ այս բոլորի մեջ ասո գամուքի ինչ է, ասված այս բոլորի մեջ ինչ պատրաստված է ինձ համար։ Եվ այդ հերանգարը գա, այդ հերանգարը ես կրնամ դեսնեմ իմ աստությամբ։ Եվ առանց իմ աստությամբ չեմ գնալ այդ բոլորը դեսնեմ։ Առանց Սուրբ Հոգի առաջնորդությամբ չեմ գնալ այդ բոլորը հասկնամ։ Առանց Քրիստոսի ներգայից չեմ չեն գնալ այդ բոլորի տապանցել։ Հանալին այն է։ Քաղնիկը այսպես ասած այն է։ Ունենամ Հիսուս Քրիստոսը, Սուրբ Հոգին, երրորդությունը։ Եվ Աստծո խոսքը, ջրակ և լույս, Աստծո խոսքը իբրև սուր, իբրև սաղավարտ, իբրև վահան։ Ոչ միայն առաջնորդելու, ոչ միայն քալելու, այլ նաև պատերազմի ժամանակ թեմ դնելու, չարին արձակած մխացող նետերը մարելու, իբանջելարգին ոչը սելու, բարի պատերազմը պատերազմելու, հավատքը բահելու, ընթացքը ավարտին հասցնելու և արդարության պսակին արժանանալու։ Չարերը բարիներուն արջեն կխոնարին և անբարիշները արտարներուն թրանկով։ Չարերը բարիներուն արջեն կխոնարին։ Ամիջապես այս նախատասությունը այսօր անհամար չարենք սիրելեմ, որովհետև պիտի հիաստապինք, ասելու համար ուր չարելը փարիներուն առջև խոնարին, ուր կխոնարին, ընդհակառակը, չարեն իրեն չարություն ավելի գնեն, սպանություն ավելի կսպանեն, կողություն ավելի կողություն գնեն, անիրավություն անիրավություն ավելի գնեն, ավելին ու ավելին գնեն, ուր կխոնարին։ Եվ ադրոնով դեսեք որ կնոսկուշ պետք է լինեն, որ այս նախատասությունները ինչպես արդեն, եթե իրենց փառացի դարացի իմաստով արդեն, Պարզվեց այս ժամանակավոր կյանքին համար առնեմ կամ քալիքին համար առնեմ ինչպես որ նաև արիթոմը հոսարակալ միտիս է կու փարությամ պտ ինչ ըրած կլաս չարությունը նողին որ չարություն գնեք եսի բայց դու կու փարությամ պտ ինչ ըրած կլաս անոր կլխում գրագե այսպես ած գայձեր թիզած գնաս արդահայություն մնե որս ձեր որ այսօր որքան չարությունը գա, չարը գա, չարիքը գա սիրելներ,
Սակայն այդ բոլորի դիմաց երբ որ փառությունն ալգա ժամանակներ հետո այդ ճարերը բերի խոնարին փարիներուն արչեվ։ Եվ այս բարական այդ փարիներուն արչեվ, որտեղ այդ փարիները փարի են, փարի եղան, փարիացան Քրիստոս փարիով, ինչպես արդյոք մեզանից երդասար ու դիտես Քրիստոսի։ Փարի վարդապետ եւ Քրիստոս պիտի հարցներ, ինչու՞ս իս փարի անվանես, որտեղ միայն Աստված ինք փարի է։ Ուրեմն այդ փարությունը Փարիեն եկող փարիներուն ուրիշ բան չէ, դեռ ոչ Աստուծո եկած դրված շնորհված փարությունն է։ Իսկ այդ փարության դիմաց ավարդին չարերին են, ինչ պիտենեն, պիտի խոնարին, եւ այդպես ասես Քրիստոս, ով որ իրանցը կխոնարեցնե, որո՞ արջե, Աստծո արջե, պիտի բարձրանա, իսկ ով որ իրանցը կբարձրացնե, պիտի խոնարի։ Եվ սակայն հաջորդ նախատասույց, իսկ ամբարիշներն ալ արքարներուն դրանը կողնեն։ Եվ ընդհանրապես ով դրան խով գլա։ Աստվածաշնչական արդարություններում մեջ կիչմը հին աշխարհի պատկեր եթե ունենանք մեր մտքի մեջ, դրան խով եղողները ընդհանրապես անում են, որոնք ողորմություն խնդրեն, չէ՞։ Քաղաքներու դռներու մոտ եղող, դուներու դռներու մոտ եղող մարդիկ, որոնք ինչ են, ողորմություն խնդրող աղքատներ են։ Եվ այստեղ սակայն ամբարիշտը գմատնվի այնպիսի վիճակի մը, որ ողորմություն պիտի խնդրե, որ մեզ հիշեցնե այն արագը, որ Քրիստոս պատմեց, 10 հույսերու արագը, 5 իմաստուն, 5 հիմար։ Իմաստուն էին, ինչու՞, որտեղ հավելյալ ցետ ունեին իրենց հետ։ Հիմար էին, ինչու՞, որտեղ հավելյալ ցետ չունեին իրենց հետ։ Եվ երբ ժամանակը հասավ, ասե, իրենց ցետերը սպարեցան, չունեին հավելյալ ցետ, որու քացին դիմեցին։ Իմաստուններուն, ասել համար, մեզի հավելյալ ցեր, հավելյալ ցեթեն բաժին մտվեք, ողորմություն խնդրեցին այդ խոսքով։ Եվ իմաստուն հույսերը ինչ ասեն, մեզի հազիվ փաղել, կացի խանպաններում, հոնգե արեք կնեցեք։ Եվ երբ կացի նսե կնելու, տեսան, որ արդեն խանպանները քոցեն, իրենց վերադարձին, արդեն տեսան, որ պեսան ու կա, եւ ներս մտավ, թուրը զարգին, եւ չպացվեցավ, որ լսավ, ես ձեզ չեմ ճանշտար։ Դեսեք, միգուց է մենք ապրինք ամբարիշ կյանք, միգուց է մենք ապրինք մեր ուզած սևովը, բայց գա արդյոք հաշվետվություն ասկացողությունը։ Եվ առագացքիրկ այդ իմ աստությունն է, որ մեզ կպոխանցի։ Հիշեցում մն է, խորքի մեր սիրելներ, հիշեցում մն ուրիշ բանը չէ, հիշեցում մն է։ Այն նույն խոսքին հիշեցումն է, ինչ որ անցյալին Աստված տված էր Իսրայելի ժողովրդին, ասել համար, որ այս ճամփան ընդրե, որպեսզի թեպի կյանք ունենաս։ Այս ճամփան եթե ընդրես, որ թեպի մահ կդանի քեզի, գործանում պիտի ունենաս։ Արագացին խորքի մեջ այդ նույն ճամփաներն են, թեպի մահ տանող, թեպի կյանք տանող։ Այդ ճամփուն հիշեցումն է, որ գնեն, եթե ամբարշությամբ կյանք ապրիս, այսպիսի վիճակը պիտի ունենաս, ողորմություն պիտի խնդրես։ Եվ սակայն որքանով արիտ է պիտի ունենաս այդ ողորմությունը ցեկցկելու, որտեղ ժամանակը այս երկրավոր կյանքն անգի հետո այլևս արիտը չկա։ Եվ այստեղ այդ հիշեցումն է, որ գնե չարերը պարիներում արջե պիտի խոնարին, իսկ ամբարիշները արտաներում դրանքով։ Աղքատը մինչև անգամ իր ընկերոջը ավելի է, բայց հարուստին բարեկամները շատ։ Աղքատը նույնիսկ իր ընկերոջ համար ավելի է, ով պիտի իմը դունեն աղքատ, ով պիտի բարեկամություն ունենա աղքատին հետ։ Հազիվ աղքատը ուրիշ աղքատ մտնդրե գտնե, միգուցե, բայց հարուստի բարեկամներն այնքան շատ են ընկերները, հաճախ նաև հարուստը կուրախանա այդ երևույթով, որ շատ են իր ընկերները, բայց հարց դված ենք արդյոք, թե ինչու այսքան շատ են մեր բարեկամները։ Արդյոք մեր բարեկամներն են մեր բարեկամները լալու համար, եւ կամ մեր բարեկամներն են խորքի մեջ մեր հարստության համար, եւ եթե մեր հարստության համար են, ուրեմն մեր բարեկամները չեն, հարստության բարեկամներն են, որ մի գուցե իրենք կարենան օգտվել այդ հարստության բանը։ Եվ այս բոլորը մտածել ու դա բարեկամ հասկացողության մասին, եթե առաքյալը գսե աշխարհին բարեկամ, Աստծո տշնամի, Աստծո բարեկամ աշխարհին տշնամի։
Եվ այս բարակային հաջողտնային երբ որ գներվինք, որ շատ բարեկամներ չունինք, ինչու շատ բարեկամներ չունինք? Քանի որ շատ նպատճառներ կան, բայց ավելի լավ հարցում մնեմ, որ պետք է մտածենք այդ մասին. Ով է մեր իսկական ու ճշմարիտ բարեկամը? Հիսուս Քրիստոս. Արդյոք մի քիչ էլ աշակերտներով. Ես ձեզ այլևս ծարաներ չեմ կոչեր, այլ իմ բարեկամներս եք դուք. Այսօր մանավանդ սիրելիներ երիտասարդության միջև այլի մեջ, երիտասարդները կտակնավին, երբ որ բարեկամներ չունին, կամ ունենան, կհերանան, քիչ մի միասին կլան, հետո կանչապվին, հետո կխզվին, հետո կհերանան, կթշտամանան, ինչ որ կլան, հաճախ նաև կներգին, ինչու այս անձը ինձ հետ բարեկամ չէ, ինչու այս անձը ինչին հետ բարեկամ է, ինչու կամ շատ ուրախանանք, այնքան ուրախանանք, որ այս անգամ կսկսենք մտածելու, եթե առիթ ունենք մտածելու, թե ինչու այսքան բարեկամներ սկսան ունենալ մեր շուրջը, եւ կամ այսօրվան իմաստով, այս համագարկիչ թիմադետ Facebook կոչվածը, որ դուք համ ես միշտ մեր մտքերը բոլորությամբ շեղելու կամ առաջնորդելու չեմ գիտեր, երբ որ այս անգամ կսկսենք համեմատական մանել, քանի բարեկամներ ունին, ինչու բարեկամներ այսքան նվազած են, ինչու բարեկամներ սկսած են այսքան շատնալ, քանի օգիներ մեզի լայք դնեն, քանի օգիներ մեզի լայք չդնեն, ինչու լայք դնեն, ինչու լայք չդնեն, կսկսենք այս բիզի դակտապներու մասին մտածելու, փոխանակ մտածելու, թե ասու է բարեկամ ենք, որովհետև ավարդին իր հետն է, որ պիտի ելնան կամ պիտի չլան։ Մտածենք այդ բարեկամության մասին։ Եվ Քրիստոս այդ բարեկամությունն է, որ հավես եկավ Հրամցուց, դուք այլևս իմ ծառաներս չեք, այլ իմ բարեկամներս եք, եւ քիչ մնալ անդին գնաց, իմ եղբայրներս եք, ուրեմն աշխարհի տերածքով չդակնավինք, սիրելիներ, չդակնավինք, այլ մտածենք այդ բարեկամությունը Աստծո հետ, որտե միակ բարեկամն է, միակը, որ նույնիսկ հարստությունը սալ կորսնցնեմ, ինձ ի կմնա բարեկամ։ Հիշենք անարակ որդին, իրեն ինգած բաժինը վերցուց, գնաց օտար երկիր, ունեցավ բարեկամներ, ուրախացավ անոնց հետ, եւ ինչ կսե արագը, երբ իր ամբողջ ունեցածը վատնեց, իր բարեկամները հեռացան։ Ուրեմն իր բարեկամները չէին, հարստության բարեկամներն էին իր հետ, իր բարեկամները չէին։ Այստեղ նույնիսկ սկսե, հարստի բարեկամները շատ են, աղքատը նույնիսկ իր ընկերոջ համար զզվելի է, բայց ոչինչ, որքան զզվելի ենք, բայց Աստծո համար հաճելի ենք, այնքան, որ կամ մենք հոգևոր այդ աղքատն ենք, որ ուզենք Քրիստոսով հարստանալ։ Դնանք անարքողը մեղք կգործեր, բայց աղկադին ողորմողը երանելի գլա։ Վեր աղկադ անարքը վեցավ, ավելի դարձավ իր ընկերոջ համար, որտեղ աղկադ էր։ Իսկ տեսեք այստեղ այդ նույն աղկադը ինչ տեղի ունենա, երբ որ աղկադին ողորմին երանելի են, որտեղ այդ նույն ողորմությունն է, որ ես կտա, այդ նույն ողորմութեն են կուտան նաև այդ աղկադին։ Այստեղ նաև սկուշը լայն, ոչ միայն նյութավես աղկադն է, որտեղ նաև նյութավես աղկադն ագնա անարքողը լազասված, նաև հարստության բարակային այդ նույն նյութական հարստություն ունեցողը գտնա նաև Աստվածաբար շտվը։ Այստեղ երբ որ ընդհանուր գիծերու մեջ մեզ կներկայացնե, ինչպես նաև ավետարանիչներու մեջ, երբ որ Քրիստոս կխոսեր հարստին և աղքատի մասին, չի նշանակել, որ հարուստը ընդհանրապես դժոխքի արժանին է, չէ, այն հարուստը, որ իր ամբողջ վստահությունը այդ հարստության վրա դրած, և կամ այն աղքատը, որ իր ակնկալությունը տիրոջ մենք, այն աղքատը, որ նաև գարժևորը այս կյանք կոչվածը, շնորհակալություն գայտնի թե գուս իր այդ աղքատության մեջ, որտև այնպիսի նուրբ երևույթներ են, որուն համար է, որ այս գիրքի հեղինակ, արագած գիրքի հեղինակ Սողոմոն իմաստունը, եւ առիթով Աստված իրեն գսե, ինչ կուզես որ քեզի դամ, Սողոմոն իմաստուն գսե, զիս մի աղքատացներ, որպեսզի քեզ չանարգեմ, զիս մի հարստացներ, որպեսզի քեզ չմորնամ, տեսեք, երկու ծայրահեղություններ են, որով ճիշտ ձևով եթե չգարնանք մենք պատկերացնել և օգտագործել, հավաքսե ինչ կուզես, կսե ինձ իմաստություն դուր, որպես ես գարնամ, քու կամքդ հասկանամ։ Եվ դերը կսե լավագույնը ընտրեցիր, լավագույնը ուզեցիր,
Դեսեք այսօր ան մենք երբ որ ահկատ վիճակի մեջ ենք ուզենք հարստանալ կամ ուզենք փառոր կյանք մատնել եւ դամ եթե երբեք հարուստ վիճակի մեջ ենք ուզենք որ այդպես ան մնալ ահկատ չմնալ բայց որքանով կզգուշանանք որ այդ ահկատությունը մեզ կդանի այնպիսի վիճակի մեջ որ գնանք անարքեզ ասված որ գնանք մորնալ որ գնանք ըմբոստանալ ընդվզի եւ դամ հագարակ այնքան հարստանալ որ այսական մորնալ զինքը եւ ամեն ինչ այդ հարստության դաբել ամեն ինչ այդ հարստության վերակրել եւ մեր այդ հանգիստը այդ հարստության մեջ տեսնել մորնալով որ այդ հարստությունը թեկուզ եթե երբեք ժամանակավորը մեզ ինձ ուրախացուց թեկուզ եթե երբեք ժամանակավորը մեզ ինձ հանգիստ շնորեց բայց գյանք չի գնար դա մահեն ետ գյանքի չի գնար բերել մտածենք այդ մասին եւ ի վերջո Çarucun mıdazonları gümolorim, Pats parucun mıdazonların voğonucun ya çeşmarucun kahantibi. Çarucun mıdazonları gümolorim. Kişi potin, kişi varim. Pats parucun mıdazonların voğonucun ya çeşmarucun kahantibi. Aysinkan asans. Ove voğormazı. Ով է ճշմարիտը Աստված եթե փառություն գնենք ավարտին գանտվի որու արարիչին որ ողորմած է ճշմարիտը իսկ եթե չարություն մտածենք պիտի անտվի ինչի մոլորության շվարունի մոլորի նշան շերի անջամեն որ մեր ամբողջ ճանապարհորդությունը միջանոց պետք է որը լաթեբի Աստված Tebi asmaz. Bazen por çarucun numada zeng, ay campan bir şeyink, kemolorink. İse tebek parucyam, kemada zeng parucyam kavrink, tebi ay dolutyam kevtang, avardi hanti belu ire. Hanti belu çeşmaridin, hanti belu kovarucyam, hanti belu arareci. Boru uzeng hanti belu. Jambulma ıntatsi meçeng. Մեր ամբողջ յանդի ճանապարհորդությունը որու ուզենք հանդիպի գախունի մեր մտածումները գախունի մեր խոսքերը գախունի մեր արարքները մտածենք եւ ստանա մեր ուժը շփքին ճշտենք հանդիպելու մեր արարիչը Բահաբան ամենայնի Քրիստոս աչքո հովանի լիցի վերամեր իդվե եւ իքիշերի ինստիլիդան իքնալի ճանապար իննջել եւ իհարնել զիմ եւ պեքսասանեցայց եւ ողորմյա քո արարածոց ին մեզ ազմամիացս ամեն